L'insate mezzo è un più la salvata. Basterci a metà. Ora mi Pare sembra che bolor in ci duget në me games blog ali këm zezet nori djesë e U më zhogo vur gja nesër kaga luen kalara terpe nor servera Jete ku zek ku marjel në karem kë gerek komet në rion Bajz voroshetje ara terpe në karel Skës bit nor servera u nor helara vojtsu nërka Në karel luem gevori het i mënker Gev du arsa më të les kagap Hape më shumë Դավա յարի Ժողովուրդ ջան նախ առաջինը կետանք կաշխատենք որ բա ես դու ես կեվ Հա կետանք կաշխատենք որ լիցենզիաներ մեզ հանենք ֆերմա խնձորի այգի խնձորի Առաջինը խնձորի այգի Բարի հետևից ես կամ լավ ես կան այդ հանց Նշել ես խնձորի այգի դու կեվ Հա հա պետք է Քշա խնձոր վայք Ժողովուրդ ջան, եթե կուզեք կումայրիում էլ բոմժիշտ միլիոնատեր կսկսեմ նկարել Ուղղակի սենց որոշեցի արարա տերպ է նկարել, որովհետև կումայրիում արդեն խաղացել եմ չէի ուզում էլ նոր ակաունտ բացեի Բայց եթե շատ ուզենաք, կբացեմ Ստե պրամակո դլեմի վարկան, ռեպ Pramakod asik. Կաղաս թե պրամակոդ կա, որ մի անգամ սպրավայ է տալի Արա աղբեր ես մի հատ պրամակոդ գրել եմ արդեն ենք Կանի հատ բրացըն Արարատ Մի որ կեմ մմը Լապա Ես կեզի պրամակոդ ասեմ եսա Կանի ես ասել են ձի Մի ուպ է նոնը պոգտ Ոգտագործ է պրամակոդ Մի վարկյան, դու ձեզ տվել արուզեն կարվան ընտություն, մի վարկյան էլ է IDs 31, leads 31 Չկա, լավ, պրավա չեն տվել, լավ, եսակ աշխատենք, պրավա կհանենք Ապե չորորդ լևել է ծնգի ավ Որտեղ անգնում Այդ խնձորի այգին, եթե սվայա, ավել ավա չերս լվը է թանք Հայլի Չորդ մակարդա գաստեմ 120,000 կտամ Անձ է լապ է Մեկ էլ ձիգլի իմ 100%-ով Հա նույն ձևով աս արկաց էլ իստեք կան արմենակ մո Այյա Հիմարկյան 556-665 Արմենակի ճանաչմ եմ Հիմարկյան Արևա ես հեռախոս չունեմ մարը Լավ ովշում արմենակին կասեմ Վագոս նի, վանը Ինչ պտի անենք ալ տեղ, չէ պլուս ալի Վագոս ես ժոգիցի մաֆյայա Բանը, գետոյա, այդ արմենակը այդ խաղմ է իրայք կումայրի, բան էր ինքը լիձեր էր ճապոնական մաֆյայի Հա, էլի չէ պլուս պտի իմանան Դե ես հետ գիտեմ դրա համար եմ ասում ես վստահում ընձի կնդունի Մնում է իմ վանի Մի ռոպե սխալ եք անք չեմ ջոգում Չէ էլ է պրինցիպ Ապե Արա ջուր ընգա Պահա Տենաս կա խնձոր արգի ես Այդ հալու բանման Չէ ընգել ես Պատի կամ էլ մի տեղից մոտո վարդես Հալավ ռելոգ գրնեմ եթե պետք լնի պրինցիպի Ու այդ կամ պատի գաս Հլ մի ու պնայ մի շկան ա, որ Հաղպերը տեմ ուտոկա բարձարի Հա, այս ենչ ծուշ չի տամ, լավ ովշմ գնում ենք Դենաս տեղ էլա, որ պտի բան զենքի լիցենզան վերցելու մար կնիք ունենաս Հնարավորա, չգիտեմ Դել ենք ապե մեզի սար երորդ մակարդակ դարված Սենս կա ազինը կա Ես տոտում ես կը Հլ մի վարպե GPS Հապ Ասրը կկամ վայր էր Այնը խաղատում լավ
Ահա դուս գարա կազինը չլի։ Նույն կումարին է ուղակի ապետ մի քիչ բան են դանը չլի։ Մի քիչ ավելցրած բաներ կա ասում են, հա։ Բանի, Ովենիքսի սերվերն է։ Ովենիքսն ո՞վ է։ Ես սերվերի տերն, այդ տանը դոնատ ու մանում ենք։ Իրան, իրան եք ուղարկում, ինքն ուղարկում է մեր աղին։ Նան, ջոգեցի։ Բայց դա քիվիով չես կան դու դոնատ անես խոսքի։ Դեղ հենց դա ասա քիվիով ես անի, պատի իղարկես Ովենիքսի։ Այդ ժամբան չունեմ, չէ։ Բայց բանի համար ստե վայթեմի 3 ժամը մեկ կես է տալու մոսֆոր կումայրիում, չեմ մանում։ Ապա մի բան ասեմ, մենք իր բանըս այդ Արարատ Airpetent site կա։ Ընդ կեսերա գրած։ Չգիտեմ այդ դոնատ կեսերա թե 3 ժամը 1 տալիս է։ Որը Երևան սրանից էլ խաղանք, դրանից էլ խաղանք Երևի։ Կումայրիու Արարատ։ Հա։ Դե կումայրիում ցած առաջ գնացած կամ եթե կամաձայնվեք ձեր մար գետոնը կարեմ, ես գետոյում զամեմ։ Եթե կամաձայնվեք գետոնը կարեմ, կոմենտում գրեք, կնկարեմ։ Սա արդեն սկսի իմ ծառը արդեն աճա։ Մնում է սա լավ պատուխ տա։ Այդպես բաներ հեծանիվներ չկա։ Գև։ Այն ախպես դե մոտ են, ապե։ Սփորնոց դասում նա։ Չնայած կարամ բաներ չու։ Ահա, այս իզուր սենց եկա։ Չնայած չէ լավ։ Այն արամիտը ես հասա համարը, ես կոմայրը վիշում եմ, ես սփորնոցի դեմն է բանը։ Խնձորի ծառը, թե ես նույն բան տեղն եմ ուն հասա։ Արամիկը թող մտնի մի շփող ուզենք թոտա։ Սկսնա քաղցիկներին։ Ինքն ունի որ ինք մեզի տա։ Այնի լռի, որայն ինքան փող ունի Ալեն ջան։ Երկրորդ մակարդակը սաղ սերվերը իրան ճանաչում է։ Սաղ, մի վեր կա սա ստաց։ 3 ժամ խաղաց պետք է։ Նա 2 ժամ որ փոխվենք առաջ երկրորդ մակարդակ, 4 ժամ էլ որ փոխվենք երրորդ։ Երևի էսը պրավ ենք անենք եւ գետանք բան կանենք այդ հյուրանոց կմնանք, մեկ էլ մետ ավտո կառնենք։ Ընցում այդքան։ Ահա գետանք բան էլի ապե անունն ի՞նչ է։ Գետանք այդ կազինոյի լևը, հա, լևը գետը։ Նա։ Երբ ես եկա։ Всё, ես արդեն իմ առաջին 6 կիլոն հավաքել։ Ցնցու։ Էս ասեմ մոտոներ կա։ Հա, դա ասում բա, պե մոտորով կետ։ Եվարքյան, ցնցուղ չէ, պետք է վերցնեմ, մեկ էլ արկղ։ Ես գիտեմ, չէ՞, ապշիկում այրում չեմ աշխատել խնձորի այգի։ Միշտ հաշ։ Դե ապա մի 50000 հա մի աշխատենք մեզի ծովա սկզբի համար, մինչև այդ բժշկական քարտի համար փոխտանք։ Հա դե։ Հա միշտ պետք է անեմ։ Ախպե հիմի պետք է դիր ասաս տարը որ կա։ Միրա պտտ գրելա ծառը ասած տանը։ Հա, ծառը պտտ սպասես աստիճան հայտնի վրեն։ Հա։ Էդի ինչքան է հայտնվում։ Որ ախպեր դմի 2 րոպեյում։ Ահա։ Բայց ստեղ ապե լավ է, էլի փողան էս չի 1 կիլո խնձորա տալու։ Ինչ ջրեմ էսի։ Չէ, ալ արդեն դինա որ ինձ ախպեր ծախսի դու հայտնվի։ Ես արդեն 6 կիլո տարա։ Ծախ կու մի հասունանում է արդեն։ Նա, հսա մի ասում ենք դե բանա, կումայրուի ամեմատ կամ էս ֆերմը առնես, աշխատես դես բանեմ լս այդ օլի ֆերմը մեզ կանեմ մի հատ։ Ապա հաջորդ զադանյան պետք է թանկ ինչ էր զինամթերք ու այդ բաներով, այդ անունն ինչ էր։ Արա հա բովշը պետք է թանկ զենքեր ավքենք ախպեր։ Ինչ ասա։ Ահա, հասուն, ահա դես բանը լավ։ Հա դուքի հաշ n y y համիկ սпасի սա ծառը ջրեմ ալ մի րոպե անի ես խոսքեսի հավաքում եմ ես մի մեր էսի մար ինչքան է տալի արա բ մի կիլոն 60 դրամ ես 6 կիլո հավքինի 400 ահա ինչքան աշխատենք թե որ Ալ նայ, արա ախպեր, մի դու 40 կիլո հավաքի։ Հա։ Էթում ենք այդ մեր բանը, ռելոկ եղած սեղը, ընդից քաթա դրա մեծի։ Հավայ թեկուս։
Ախպեր, հիմա դու պատի սկզբնական բանան ես 40 կիլոգրամ Չեմ կարող մի հավաքիր։ անգամ մի քանի հատ ծառ տենց բանանեմ հասունանա։ Չէ, էդ էր էլի, եթե էդ էր ելնում, լավ սերվեր գլներ։ Արա բայց չէ, գործ ունեցա, հեշտ է ու Ասում ապել։ եմ տենեմ բանալու մա, վիդյոն ու չի կանգնի։ Չէ լավ, տոշնի է։ Արա այ, ցնց, քանի կիլոգրամ հավաքիր։ Դե առաջինը 7 տվեց։ Այսա երկրորդը շատ կտան, դե առաջինը 6 տվեց։ Ինչ Ապա խառնեց երեխա։ Այ դա երեխա ասի։ Ապա դու ինչ չկաս երեխա ասելու։ Ալա ծուղը թա է երեխան։ Չորանում է։ Լսակ եթե 8000 կվերցենք ալ։ Այսի մի անգամ ուս տալսա թե պետք է փայդային սպասես։ Չջոգի ինչ ես ասում։ Դե որ սպասում ես ծերմինալով ես ամտենս չի, չէ։ Չէ, դու մեկ նայա մեր ռելոգ եղած տեղը։ Անդե արմեն կա ինչա կայնած են բանը որ կա, մի հատ մանիկեն սենց ասեն։ Այդ մանիկենը մեզի զադեն է կտալի, օրինակ 40 կիլոգրամ սուկը հավաքի։ Ժողովուր պարկոր մպ-ը էլ կմասնակցենք, եսա պարկոր մպ-ը են ուզում անեմ։ Կանի ռեփում պլյուս դնեմ։ Արա հա, ապե, կանի ես էլ մասնակցեմ, վատ բան չի։ Էլի կաղապը ասկտենք, հանկարծ կրենք։ Կումարիում բանա։ Լավ։ Կումարիում պրավա հանել է բանա 500 դրամա։ Ստե չեմ մանում իշտ։ Հաստը ստուգում է ձեր բողոքը լավ։ Արը ես ասի ես անդիկը պագ են հպե։ Արա աղպեր մի բան ասեմ, արա կումարիում մերեք ես ռոմանը որ եկավանցից կա։ Բորկեն էլ ձեզ տամ քաշեք գրեք բան կոմենտներում մյուս վիդեոյի տակ անպայման կգցեմ զորքան Ա ես երկու ռեսից պրծնում եմ ալ գործը Օ քանի կիլոգրամ ունես հավաքած ընդհանուր Ապա ընդհանուր կան 15 կիլո Ա ես 20 դեկ դե դու լա երկու անգամ ես անարը ես Ավելի եկա մտա բեր տեղ չկա աշխատելու։ Ալ, էսի հիմի դու սկզբնական բանն ա։ Անգեր, էսի լավ դեմից 8000 դե էսի հեշտ է, սա 8000 մեզի տալի, հա, պետք է խնդրե ֆերմա։ Ֆերման պետք է բանն ունես, չէ՞ որ այդպես բռավան դե բուլդոզեր են քշում ինչ են անում։ Հա, հա, հա։ Հաջորդը մենք պետք է թան կանի մի րոպե։ Հաջորդը եթալու եմ զենքի գործարանալ։ Բայց լի միոպ եթե զադենը չեմ վերցենք, կաշվի ինձ զադենին։ Արա չես վերցե։ Չէ։ Դե կհաշվի էլ երևի։ Դե բեր ուզում ես գործը ավարտենք, ես 1440 ունեմ։ Արա դի շատ փող ես արա։ Բեր ռելոգը ես 1900 չնայած որ ռելոգն է դիտում կանջատվի Ա բա GPS հասարակական վայրեր ավտո դպրոցը Նան ինչ է դա քի սպիդոմետրը վեր են դրած Որը մի ապա ջան կարա դե կարի Նեմ չեմ նեմ Ապա մի պատրո Մի փոքր։ Ժող մեկ էլ ահա։ Փաբջի խաման գալ, փաբջին։ Տենան եթե կուզեն աշիկա։ Մի փոքր։ Մտնել։ Ամոտնա։ Ժողովուրդը ստե գոստ 24-ը բան է, 1 միլիոն դրամա։ Չէ, թող գորոս դե գները։ դիմաքս Արա պապեսեմ թանգ արա մի քիչ արթնում եմ որ ասում ախ փող աշխատել չի դե ճիշտ ասում ուժ ուներ դե խոսքի
İşkan ժամանակ եմ հասկացրել 1640 դոլար։ Արա դե ալ կազինո եմ փոխում, կազինո։ Չէ, արա պետք է ուրեմն հետը չնելա։ Արա գիտես, չէ ասում են այդ երկա շարժը այդ բանը, որ Եթե չեն անում զորավարժություններ են անում դրա պատճառով էլ է։ Այդ դրա մի խոսքի բանը մենակ գոկրակելուց դա երկրաշարժը չի նման։ Դե ահա ապա դեքել խոսանք որ բանը այդ պատերազմի ընթացքում արա ինձ զենքացես բան էլ է կա։ Ինձ զենքացես մի այդ երկրաշարժը ոչ թե ժամանակ։ Այդ էլ կա, բայց դե ես կարծեցել եմ ինչ որ ասում եմ միջեր կգան ծովում Երկրորդ շարժերը ալլուն լոգի դեթի սրա այդ էդի էսի սրա դրա հետևանքն է լոգի Դե Հայաստանը Ադրբեջան էլ է ելել Դե Թուրքիա էլ ասում են հելա վեմ որ մի քանի օր առաջ Արա դե ախ բարեկամ ենք էս բաներ չխոսանք մի Ամեն դեպքում Արա ծառը սաճի ծառը կամ է մատաղոտ է Ես եկա բանի մոտ Ախպեր ու՞ն ես դու ան։ Ես ավտոտ բրոսն եմ արդեն։ Վայ ես։ Բարքեն մտանք դե ալտ։ Մի ոսկսի։ Արագությունը քաղաքում։ ՀՏՊ-ի դեպքում ի՞նչն է։ Ա։ Всё։ Միրոպե ապել միրոպե Ապե հասարակական վայրեր ու ապել միրոպե GPS Հասարակական վայրեր ավտո դպիչ Լավ է դե ձերը դեր կետ հանկարպ է բանուկ կգրանց Եսա Ու դեն ձում ես ավտո կշելու ու դեր կիչիք այնի սատտան վիդյոն ես կպրծնեմ կմի ասան վիդյոն Ժողովուրդ ջան, հանձնեցի քնությունը, վարտական իրավունքն ունեմ արդեն։ Բայց մոտոն կորավ։ Նե։ Հիմա ինչ արժի անել, գեֆ։ Ապե մաքսիմալ արագությունը քաղաքում էտի 90, որ դեպ մթուլատանում կայանել մեքենան ավտո Դա բերեք ժողովուրդ ջան, այսքանը վիդեոն ավարտեմ։ Որովհետև ավտո չկա, հələ մի վարկյան ոնց որ։ Չէ, լավ, ավարտեմ։ Ումեն այսօր այսքանն է ժողովուրդ ջան, եթե ուզում եք ավելի նկարեմ, դրեք լայքեր, բաժանորդագրվեք ալիքին։ Հաջողություն։